Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում Review-ն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստան Դաշինքի պատգամավոր Հայ Հեղափոխական Դաշնակցության անդամ Գեղամ Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Պարոն Մանուկյան, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ըստ էության Ադրբեջանի ձեռնարկած գործողությունները ինչ նպատակ են հետապնդում եւ ինչու ենք միայն այս գործողությունների արդյունքում իմանում, որ Հայաստանի իշխանությունները Մոսկվայում պատրաստում են երկկողմ բանակցությունների մասնակցել։ Բնականաբար խորժակ ուտելիս է բաց եւ Ադրբեջանը անցնող ամիսներին արձանագրելով Հայաստանի իշխանությունների զիջողական պարտավորական գրավորական կեցվածները որոշել է շատ ավելի ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Եվ պատահական չէ, որ անցնող երկու ամսից ավել արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում, Հանրապետության հատկին շեշտում գտնում են ադրբեջանական զորախմբեր եւ գրեթե արձագանք չկա Հայաստանի կողմից։ Բանակցում են։ Գիտեք, շատ հարաբերական է բանակցություն ասածը, բանակցում են երկու կողմեր։ Տվյալ դեպքում ցավոք սրտի Հայաստանը որպես կողմ այս իշխանությունների քաղաքականության հետևանքով, ուղղակի անկարողության հետևանքով դադարել է կողմ լինելու։ Եվ կողմ ասածը նաև կողմ արժանապատվություն է։ Իսկ արժանապատվությունը անհամատեղելի է Փաշինյանի այն հայտարարության համար, թե լավ Սեմլոջի համար որ պետքա կռիվ չպետք է անենք։ Այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքի մասին է խոսքը։ Եվ այդ բոլոր քայլերը Ադրբեջանը շատ հանգիստ կարողանում է իրականացնել։ Այսօր ցաներ գնով, բայց մեր զինված ուժերի, մեր զինվորականների, մեր զոհված 3 զինծառայողների վիրավոր տղեկի շնորհիվ նաև չկարողացավ Ադրբեջանը շատ ավելի առաջ գալ, բայց ամեն դեպքում հայրենիքի սահմանը պահող զինվորականի թիկունքը դատարկ է, քանի որ այդպիսի ռազմաքաղաքական ղեկավարություն ունի։ Ինչու այս գործողությունների արդյունքում նոր հանրությունը Նիկոլ Փաշինյանին ընտրողները նույն տեղեկացան, որ Մոսկվայում սպասում են բանակցություններ։ Սա երկրորդ հարցն է։ Այս իշխանությունը 3 տարվա ընթացքում միշտ արել է հակառակ այն ամենի, ինչ որ խոսել է։ Փաշինյանը խոստանում էր Արցախյան հարցի լուծման, եթե բանաձև լինի, ազնիվ ժողովրդի հետ խոսի, ժողովրդի որոշմամբ անի, խոստանում էր գործել թափանցիկ, հաշվետվողական, բայց միշտ գործել է հակառակը։ Հիմա էլ է շարունակում գործել հակառակը։ Եվ այսօր ուղղակի, չգիտեմ, պաշտպանության նախարարության երևի չմտածված քայլներ, լավ իմաստով չմտածված, որ պարտադրա որ Մոսկվայում ինչ-որ բանակցություններ են տեղի ունենալու, բայց արդեն անցել է գրեթե կեսորից ավել, իշխանությունը շարունակում է լռություն պահել այդ թեմայով, ընդհանրապես չի խոսում այդ թեմայով, շարունակում են բոլոր հարցերում ուղղակի կուլիսներում ամեն ինչ արել եւ ժողովրդին, հասարակության հանրությանը կանգնեցնել փաստի առջ։ Նիկոլ Փաշինյանը սիրում է ուղիղ եթերներ մտնել, ինչու նա առավոտյան, երբ այդպես ինֆորմացիոն վակում էր ըստեյության, լայվ չի մտավ եւ չասեց, որ օրինակ ապագա կա կամ շարունակում է հպարտանալ։ Երբ բարեբախտությունը, որ ուղիղ եթեր չի մտել, որովհետեւ ուղիղ եթերները պատերազմի ընթացքում շատ ավեր գործեցին։ Այն կազմակերպած անկազմակերպածությունը, որը կար 44 օրյա պատերազմի ընթացքում եւ որը արժեցավ բազմաթիվ շատ ավելի զոհեր, այդ ուղիղ եթերների, չմտածված ուղիղ եթերների հետևանքով էր։ Գիտեք, վերջերս մի դիտարկում լսեցի, որ աննախադեպ բան էր տեղի ունեցել այդ պատերազմի ժամանակ։ Պատերազմը սկսվել է սեպտեմբերին, Նիկոլ Փաշինյանը նույն օրը ազգային ժողովի ամբիոնից ելույթ է ունենում։ Սա պատերազմի մեջ ներքաշված երկրի ղեկավարի ելույթ պետք է լիներ։ Ելույթ ուղղված իր հասարակությանը, զինված ուժերին, թշնամուն, արտաքին աշխարհի տարբեր խաղացողներին, միջնորդներին, որը պետք է համադրված ելույթ լիներ։ Նիկոլ Փաշինյանը մոտեցավ ամբիոնին առանց մի թղթի։ Այսինքն այդ այսպես փնթիությունը անգամ այդտեղ էր արտահայտում։ Եվ հիմա ուղղակի հույսը դրել է, որ հանրությունը չի ընդվզի, հարցադրումներ չեն անի եւ պատահական չէ, որ բազմաթիվ քարոշչական խայցեր են գցել այսօր։ Այսօր շատ մարդիկ ավելի շատ զբաղված են Արտուր Հովանեսյանը ինչի է հայտնվել ուղիղ եթերներում, ինչի է սկսել խոսել, հարցն են քննարկում, քան հարցադրում անում, թե ինչ բանակցություններ են որ պետք է տեղի ունենան։ Հարցադրումներ չեն անում, թե
ինչ վիճակ է սահմանի հետ կապված, ինչու այսպես պատահեց։ Կը բարբերաբար իշխանությունը օգտագործում է այդ կեղծ խայծերը, հիմա իհարկե վրդովեցուցիչ փաստ է, բայց շորժայի լողափերից մեկը, որ իշխանական պատգամավորներից մեկը, եթե փող կապակցված, այդ լողափի ստատուսն են, որ շատ ավելի քննարկում են, շատ ավելի գլոբալ հարցերը մնում են ուշադրությունից դուրս։ Ինչու է այսպես, ինչով է պայմանավորված այս իրավիճակը։ Իշխանությունը հանրային պատասխանատվությունից զերծ պահելու համար, որովհետև ամեն օր գրեթե մենք ականատես ենք լինում նման փուչիկ տեղեկությունների, որ սկսում են զբաղվել դրանով, սկսում է հանրությունը դրանով զբաղվել, բայց գլոբալ հարցերի շուրջ հարցադրումներ չի անում, չի մտածում, չի մտածում, թե ինչպես սա պատահել, չի մտածում, և դա է պատճառը, որ այսօր ավելի կրկնում եմ Արթուր Հովանեսյանի մորուքից սկսած իր հայտնվելն են քննարկում, քան հարց են տալիս, ժողովուրդ, բայց մարդը նոյեմբերին գոռում էր, հոխորտում էր, 25,000, 30,000 կյանք է փրկել, կերակրում էր ստով, կերակրում էր ապատեղեկատվության, մարդկանց մեջ ներարկում էին երկար տարիներ, որ Արցախից պրծնենք, լավ է մեր երեխ եկել Արցախում չեն ծառայում, արդեն Հայաստանում են ծառայում։ Ես մի օրինակ ասեմ, օրերս գործընկերներիցս մեկն էր Արթիկից է, ասում է կիրակի շաբաթ, որ գնում եմ տնեցիներին տեսնելու, միշտ առևտուր հենց Արթիկում եմ անում, որ գումարը Արթիկ քաղաքում մնա, Երևանում չանեմ առևտուր, մշուկայում եմ, բանակ ճանապարհած ծնողներից մեկին մի քանի կանայք հարցնում են, թե հեն ինչ եղավ երեխեն, ասում է դե հոկտեմբերյան ուսումնական զորամաս, հետո գնալու է Վարդենից ծառայելու, կարանցից մեկը ասում է լավ են, Քամբախ էլ մեր երեխեքը չեն գնում, մեր երկրում են ծառայում։ Հիմա մարդը այս կեղծ թեզերով զբաղվելով հարց չի տալիս, եղբայր, հետ ուր մնաց քո անվտանգությունը, խաղաղությունը, ուր մնաց ընտրություններից հետո հայտարարությունը, որ հայ ընտրողը քվեարկեց Արցախի եւ Հայաստանի խաղաղության համար։ Սա է խաղաղությունը։ Դուք առաջարկում էիք Հայաստան դաշինքը, արժանապատիվ խաղաղություն, Նիկոլ Փաշինյանն առաջարկում էր խաղաղության դարաշրջան։ Հանրության մի զգալի հատված հավատաց Նիկոլ Փաշինյանին, այսօր ունենք այն, ինչ ունենք, ինչու այդպես եղավ։ Դուք թերացակ չկարողացաք բացատրել հանրությանը, թե նրանք որոշեցին ընտրել այս ապագան Փաշինյանի հետ։ Իրեք ինքը բազմաշերտ պատասխան է, Ռոբերտ Քոչարյանը մի քանի առիթով այդ մասին նաև խոսել է, առիթ ունեցել է, բազմաշերտ պատասխան է։ Նախ Նիկոլ Փաշինյանը կարողացավ Հայաստանում դասակարգային պատերաստ ստանձարձել, լավ հագնվող մարդը, ոչ թե թանկարժեք հագնվող, կոկիկ հագնվող մարդը, այլևս սափրվող մարդը, կերտ խոսող մարդը, իր աշխատանքով կայացած մարդը դարձավ թշնամի թիրախ, մի հսկայական մեր հանրության հատվածի համար, և այդպեսի մի խոսք լսել եմ Արտաշատի գյուղերից մեկում ասել, ընտրություններից հետո ասում են լավ, որ Նիկոլես ընտրել, քո կյանքը փոխվելու է, ասել ես գիտեմ իմ կյանքը չի փոխվելու, բայց ուզում եմ մյուսներն էլ իմ նման ապրեն, Նիկոլ Փաշինյանը այդ մյուսներն էլ վատ ապրողի նման ապրեն թեզով իջավ, Լենինի կարգախոսներ գործածել, գործարանները բռնագրավելու են, տալու են քաղաքացիներին, այդ Չագուճի պատմությունը իր հերթին, սա մի թեզն էր, մյուսը տևական ժամանակ հանրության մեջ պառակտումը ունեցավ իր դերակատարությունը, տեղայնական պառակտումը, տեղայնական պառակտումը, որը արդեն հասել է գյուղ առ գյուղ պառակտման, երասխավանցու համար Տավուշը էական չի, Տավուշեցու համար երասխավան էական չի, օրերս Տավուշում ասել էր, այս 3 տարիներին ինչ Նիկոլ Փաշինյանը վարչապետ է, մեզ մոտ չեն կրակում, գրեթե չեն կրակում, իհարկե չի էլ անդրադառնում, որ երասխի կրակոցը կամ Արցախի պատերազմը իր տան վրա կրակոցներ, ինքը շատ ավելի անպաշտպան դարձավ այս ամենով, շատ ավելի անպաշտպան դառնա, վաղնել, աստված մի արած է, որի դեմ պետք է պայքարել մինչև վերջ, դիմագրավել դրան, հանկարծ այն թեզը, որը Նիկոլ Փաշինյանը մինչև ընտրություն շրջանառում էր, անկլավների հարց լինի, էլի մի գյուղը սկսելու է մտածել, լավ իմ գյուղից հեռու է, հիմա ոչինչ, կարևորը բան չի, կռիվ չի, և վերջապես վարչական լծակ, ազդեցություն, բանակի ուժերի գործատություն, այս ամենը շերտ-շերտ ի վերջո հանրագումարի բերեցին։ Բայց ինչն է հատկանշականը, շատ քաղաքացիներ, ովքեր ենթադրաբար քվեարկել են Նիկոլ Փաշինյան, խուսափում են ասել դրա մասին, խուսափում են խոսել դրա մասին, գիտակցելով, որ մի քիչ պատվավեր չի,
Բայց այդ դեպքում ինչ են քվեարկել, եթե գիտակցում կա սոցիալական մեդիայում հատկապես նկատում, որ շատերն ասում են, դե լավ, արդեն իսում Նիկոլ Փաշինյանը շատ ծայն է ստացել, դե դես տերն է արդեն իսցիներ կամ Երասխավանի ամեն գյուղի մոտ, որ կրակ հոթելում նստում հաշվում են քաղ պայմանագիրը քանի տոկոս է ստացել Հայաստան Դաշինքը քանի տոկոս, որը ամբողջովին անընդունելի պահվածք է, որովհետև հայրենիքը բոլորինս է, Վարդենիսն էլ է մերը, Երասխավաներն է մերը, Վարդենիսցի բնակիչով Փաշինյանը քվեարկել, էլի մերն է, մեր հայրենակիցն է, այլ հարց, որ մենք խնդիր ունենք նրա աչքերը բացելու, բայց բոլորս մեկ ժողովուրդ ենք։ Այսինքն դուք որպես պատգամավոր նաև Փաշինյանին ընտրած քաղաքացիների պատգամավորն եք լինելու։ Գիտեք, որովհետև Փաշինյանը ընտրած քաղաքացիների շատերի զավակները ծառայում են զինված ուժերում, իմ եւ ձեր անվտանգությունն են ապահովում, ենթադրում եմ այսօր իմ եղբոր տղան առաջին մարտական հերթապահությանն է գնացել հյուսիսարևելքում եւ վստահ եմ նրա հետ ծառայող էլի ուսուսի տված դիրքող տղեկին որոշների ծնողները քվեարկել են Փաշինյանի օգտ։ Համերաշխության հասնել կհաջողվի, բայց շատ է ջինը բաց թողնվել, շատ են խրամատներ փորվել, իշխանություն այս 3 տարիներին ամենաշատը այդ հիմա մուրճ է խոսում, բայց այն ժամանակ բուլդոզերով խրամատներ է փորել մեր ժողովրդի մեջ, տարբեր տեսակ պառակտումներ է մտցրել, սոցիալական, գաղափարական, քաղաքական, տեղային, հազար ու մի տեսակ պառակտումներ է մտցրել, պատահաբար չի, պատական չի, որ ընտրություններից անմիջապես հետո ԿՊ-ական ղեկավարներից մեկը խոսեց, որ էլիտան պարտվել, այդ Լենինն էր ասում, օրորի Լենին են դառնում, օրորի բոլշևիկ են դառնում, էլիտան Լենինը ռուսական կորտանեց, որ հետո ռուսական այդ ազնվականությունը վերացավ։ Այս իրավիճակում ընդդիմությունն ինչ անելիքներ ունի, թե ընտրությունները եղել են, մարդիկ կայացրել են իրենց ընտրությունները, դուք վերցնելու եք ձեր մանդատները եւ հանգիստ սպասեք հետագա զարգացումների։ Գիտեք, ձեզ անկեղծ ասեմ, այլ պայմաններում ես առնապես իմ համար եմ ասում, այլ պայմաններում երբեք մտքովս չէր անցնում դառնալ։ Եկեն եղել եմ տյանքում հատված, որ ընտրվել եմ խորհրդարանի պատգամավորը հրաժարվել է։ Տվյալ դեպքում խորհրդարանը ուղղակի ամբյոններից մեկն է, այսինքն նպատակը մեր ոչ թե օրենքի այս կամ այն կետը փոխելը, չէ, կա մեկ նպատակ, գլխավոր նպատակ, հնարավորին շուտ այս իշխանությանը հեռացնել, ունենք մեծ անելիք մարդկանց բացատրելու, մարդկանց համոզելու, ցույց տալու այն ամբողջ կեղճիկը, որը կա, այն կոռուպցիան, որը կա, այն խայտառակ կոռուպցիան, որը կա, ուղղակի ահավորության աշճան է, ուղղակի այս իշխանությունը կարողանում է այդքանը, կարողանում է իր ստով մարդկանց հեռացնել ճշմարտության նայելու այդ հնարավորությունը։ Հետ երկու փոքր դրվագ ասը, իվերջո հասկանում եմ, որ խորհրդարանը գալիս արմատական ընդդիմություն, Հայաստան Դաշի, ու հասկանում եմ, որ պատգամավորներին այլևս չեն կարող պարգևավճարներ տալ, որը կոռուպցիա երևույթներից մեկն է, ինչ արեցին, արագ, արագ, արագ փոխեցին այդ պատգամավորական ծախսերը, 50,000 դրամից ցարկեցին 250,000 դրամ, մեր տնտեսագետ ընկերներից մեկը նստել հաշվել էր, շատ հետաքրքիր թիվ էր ստացել, ասնող տարիներին պարգևավճարները պատգամավորների հաշվարկում են, հարկերն էլ հանած, գրեթե նույն թիվն է կազմում, ինչ այդ 250,000 դրամները, որ ամենավես պետք է ստանա։ Քաղաքապետարանում ավականին հիմա որոշել է քաղաքապետարանը բոլոր աշխատողները, աշխատավարձերը բարձրացնել, որովհետև հասկանում են, որ այն արատավոր ձևը, որ կար պարգևավճարներով կրկնակի աշխատավարձ տալու, լուրջ ընդդիմության է արժանանալու նաև խորհրդարանում, դրա համար շարժ փորձանքի ձեռք եկեք աշխատավարձերը բարձրացնենք, համարենք, որ այլևս պարգևավճար չենք տալու։ Եվ կարծիքներ կան, որ ձեր համար էլ է դա արվում, այսինքն Հայաստան Դաշինքի նույն պատիվ ունեմ Դաշինքի, դուք էլ եք բարձր աշխատավարձեր ստանալ։ Սխալվեցի, որտեղ առաջին օրերին որոշ մեր պատգամավոր գործընկերներից, նույնն Աննա Գրիգորյան, ես եմ բարձր պատգամավորներ, այն ժամանակ դեռ պաշտոնապես պատգամավորներ չէին, առաջին իսկ պահից փորձեցին բացատրել իշխանության այդ հետին միտքը այդ նախաձեռնության, բայց հիմա պաշտոնապես էլ արդեն ասում են, ազգային ժողովում օրենքը չեղարկելու նախաձեռնությամբ ենք հանդես գալու, պետք է փորձենք ամեն ինչ անենք, որ այդ օրենքը չեղարկվի, եւ
Եթե նույնիսկ իշխանության քվեների շնորհիվ այդ օրենքը մնա դուժի մեջ, վստահեցնում ենք, որ Հայաստան Տաշինքը այդ 250 000 դրամներից չի օգտվել։ Մտածել ենք նաև ձևաչափ, թե ինչպես է դա լինել։ Մամուլում, այսինքն հրապարակումները, որ ընդդիմացողները եղել սուտ։ Գիտեք, այնքան մեծ սուտ էր, որ չեմ էլ ուզենա անդրադառնալ։ Ֆրակցիայի նիստին ներկայան եղել, բոլորն էլ հասկանում են։ Իհարկե, այլ հարց, որ եկ մի երկու առիթով ասել եմ, լավ, բնականաբար պատգամավորին ծախս անելու անհրաժեշտություն կլինի, բայց երբ որ դու առանձնացնում ես պատգամավորին, այդ դեպքում ուրեմն պետք է հաշվարկեմ, որ ուսուցչուհին, որ մտնում է դասասենյակ կամ համալսարանի դասախոսը մտնում է դասասենյակ, պետք է կոկիկ հագնված լինի, գեղեցիկ հագնված լինի, դրա համար իրեն էլ անհրաժեշտ գումար, բժիշկը նույնը, ամեն մի ոլորտում նույնը, բայց դու առանձնացնում ես պատգամավորին, չես մտածում մյուսների մասին, դա արդար չի։ Պարոն Մանուկյան, ազգային ժողովում լրագրողների աշխատանքի սահմանափակման այդ նախաձեռնության վերաբերյալ դուք ինչ կարծիք ունեք, ինչ նպատակով է սա արվում, իշխանության ներկայացուցիչները կարծես ոգևորված են այս փաստից։ Գիտեք, ցավոք սրտի 3 տարվա մեջ մեր երկրում վերացավ քաղաքասարակությունը կամ ամբողջությամբ վերացավ։ Այն հասարակական կազմակերպությունները, որ անցնող տարիներին մի հատ ճանճի տզոցի դեպքում մեծ աղմուկ էին բարձրացնում, ստիպած սկսած բանակում զոհից, հակակարգապահական կանոնները խախտելու, վերջացրած մամուլի նկատմամբ ոտնցություն, կոռուպցիա, մեծ կանձից գնումներ, հիմա գրեթե տեղ չկա, որ այդ մասին խոսեն, վերջերս նկատելի է, բայց շատ քի, ես պատկերացնում եմ 2017-ին այս նախաձեռնությունը լիներ, ես պատկերացնում եմ ինչ աղմուկ բարձրացրած կլիներ։ Հիմա չկա այդ աղմուկը։ Ինչու չկա։ Չկա, որովհետև քաղ հասարակության մի մասը գնացել է իշխանություն, եւ իշխանության մեջ լավ էլ նստել է, տեղավորվել է, եւ դրա համար այդ բողոքը չկա։ Չկա, որովհետև նաեւ քաղաքական պատվեր չկա այդ բողոքը բարձրացնելու, բայց կարծում որ լրագրողական շրջանակները պետք է նաեւ մեր օգնությամբ պետք է այս ամենին դիմագրավեն, հակառակ դեպքում վաղը ճաղերի ետևում են լրագրողներին նստեցնելու։ Նայեք, նորից եմ ասում, այն բոլոր կարգախոսները, որ հրճակել է այս իշխանությունը, գործում է բոլորին դեմ, թափանցիկություն էր հրճակում, հիմա երկու օրենսդրական նախաձեռնություն են բերել խորհրդարան, ուղղակի չէին երևի պատկերացնում, որ չեն հասցնում, դեմը կարող է Հայաստան Դաշինքի ենթադրման պատիվ ունեմը, կարող են դիմագրավել, մեկ անդիտ գնումների այդ ամբողջ փաթեթը գաղտնի տակ արդեն անցկացնելու, որ հանրությունը տեղյակ չլինի, թե պետական բյուջեի միլիարդավոր դրամները, թե ուր են հոսում, այսինքն այդ օրենքը կիրառելու դեպքում, եթե դուք կարծեմ նույն ձեր կայքում հրապարակվել, հայտնի չի լինի, որ ճանապարհ սարքելու համար Սուրեն Պապիկյանի գլխավորած նախարարությունը 2 միլիարդ 688 միլիոն կարծեմ դրամ, 2 միլիարդ 600 միլիոն դրամ մեկ անձից գնումով մեկ ընկերությանը տվել, այսինքն այդ մեկ անձից գնումը հնարավորինս բացառելու, սահմանափակելու շուրջ օրենսդրական աշխատանքը, հանրային սեկտորի ճնշումը նախորդ տարիներին շատ լավ է միշում, դա ձեռբերում էր համարում, թե քանի տոկոսով ավելի քիչ են մեկ անձից գնումները անում, հիմա զանգվածային է 70%-ից ավելը մեկ անձից գնումները։ Բայց ասում են, որ նախկիններն էին թալանչի, հանրության մի զգալի հատվածի մոտ էլ դա դեռևս աշխատում է։ Աշխատում է, ցավոք սրտի աշխատում է, նախկինների մեղավորության պատճառով, որտեղ իրենք չարքերում են այն թալանչիներ, հանրային կարծիքին ուշադրություն չդարձնելու պատճառով, մի առիթով հարցազրույցում Ռոբերտ Քոչարյանն եմ ասել, 10 տարի Ռոբերտ Քոչարյանի դեմ քարոշչական պատերազմ եղել, 1000 մի տեսակ կեղծ թեզը, այդ 4 միլիարդի հեքիաթը, 1000 տեսակ, մտցում եք, պարոն նախագահ, ինչի 10 տարվա մեջ չեք արձագանքում, ասում եմ, վստահ եմ, որ ժողովուրդը ճշմարտությունը գիտի, ցավոք սրտի սխալվեցի, թալանչիների հետ կապված, միշտ գողը ավելի բարձր գոռում բռնեք գողի, կարծում եմ, որ մեր նման ընդդիմություն խորհրդարանում լինելով մարդիկ շատ արագ նաև խորհրդարանական ամբիոնից կտեղեկանան իրականում Հայաստանում ինչ է կատարվում։
Գալով մեր զրույցի սկզբին, Գեղարքունիքում տիրող իրավիճակին եւ նաեւ դրանից բխող լրագրողների այնտեղ մուտքի արգելքին, ըստ ձեզ ինչով է պայմանավորված, որ լրատվամիջոցների ներկայացուցիչները չեն կարող գնալ եւ լուսաբանել, բայց օրինակ Արծրուն Հովանեսյանը, որի վերաբերյալ ՊՆ-ն հայտարարում է, որ իրենց հետ որևէ կապ չունի եւ չի կարող նրա հաղորդագրությունները պաշտոնական համարվել, կարողանում է գնալ տեղանքում լայվեր մտնել, սա ինչով է պայմանավորված։ Թող պայմանավորվում մի բանում, այս երկրում իշխանությունը փորձում է կազմակերպել բոլոր կառույցները։ Նույն պաշտպանության նախարարություն, նույն զինված ուժը, շունը տիրոջը չի ճանաչում, այլևս հայտնի չի, ով է պատասխանատու, մամուլի հետ ով է աշխատում, ով է դրա կոորդինացիան իրականացնում։ Հայտնի չի թե ով է թույլ տալի Դանիել Հովանեսյանը մարտական հենակետում սուրճ խմի, Արթուր Հովանեսյանը ուղի մտնի, հետո պնստի պատասխանի, որ գիտեք Արթուր Հովանեսյանը մասնավոր անձ է պաշտպանության նախարարություն չի ներկայացնում։ Իսկ Արթուր Հովանեսյանը այսօր տիրապետում է պաշտպանության նախարարության կարևորագույն գործիքներից մեկի, որը առաջվում է Հայաստանի ազգային անվտանգության։ Որովհետև Արթուր Հովանեսյանը երկար ժամանակ եղել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար, որտեղ պետությունը ինձ քաղաքացուն ասել է, սիրելի քաղաքացի, ճշմարտություն, պաշտոնական տեղեկություն իմանալու համար հետևիր Արթուր Հովանեսյանի Facebook-յան էջին, որը պաշտոնական է, նշանակում է մեր զինված ուժերի ստորաբաժաններից մեկն է։ Արթուր Հովանեսյանը մասնավոր անձ այսօր տիրապետում է 600 հազարից ավել հետևորդ ունեցող Facebook-յան էջին։ Եկե տարբերություն չկա, Սմերջ համակարգ Արթուր Հովանեսյանը տարել իրենց տան Բաքում է կանգնեցրել, որովհետև տարիներ առաջ Արթուր Հովանեսյանը ծառայել է Սմերջ համակարգի վրա, թե Facebook-յան էջն է վերցրել, որտեղ նույն սոցիալական մեդիան նույն Սմերջի նման կարող է եւ հաղթանակներ բերել, կամ էլ ավերածություններ գործել։ Սա է մեր բանակի վիճակը։ Շաբաթը մեկ գլխավոր շտաբի պետ ու պաշտպանության նախարար փոխելով, ոչ կոմպետենտ մարդկանց փոխ նախարարներ նշանակելով, հետո նախարար նշանակելով, սա է վիճակը, իսկ սա կրկնում է մեկ բանը, այս իշխանության գործելակերպն է քանդել բոլոր կառույցները, բոլոր կայացած կառույցները։ Կարողանալու եք դիմագրավել այս գործելակերպին։ Ապրել ինչ իմաստ ունի, եթե չփորձես դիմագրավել դա։ Գիտեք, ես ասեմ շատ անկեղծ, իմ զգացողությունը եւ ոչ միայն իմ, շատ շատերը, որ նույնիսկ չեզոք են իրենց պահել տարիներ շարունակ, վերջին ամիսներին շատ ավելի բռնկուն է, որտեղ իրականում այս իշխանությունը գողացել է իմ 30 տարի։ 30 տարի ես որ ապրել եմ, իմաստազրկվել է իմ ապրելը։ Իմ ընկերների զոհելն է իմաստազրկվել, ամեն ինչն է իմաստազրկվել։ Հիմա կարող են ասել, հա, Գեղամա երկու զավակունի, երկու զավակներով կարող է ապրել։ Չէ, այդ երկու զավակների ապականելը վտանգ է։ Եվ իմ 30 տարի, կրկնում եմ, 30 տարվա իմ ընտանիքի զրկանքները, ամեն ինչ իմաստազրկել է, գողացել է։ Եվ պետք է ամեն ինչ անել գողի ձեռքը բռնելու համար, բռնել ու կոտրել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։